Հայեցնա, մեկի 10-ին պակաս։ Հավանում ենք, այ այնտեղ մի բաց հավանի շուկան էր։ Հիմա Հայրապետյանի առանձնատունն է։ Ես կանգնած եմ Խուճակով փողոցի վրա։ Այս փողոցը չեմ հիշում անունը։ Այս փողոցով մի անգամ գնացինք դեպի այն սարի վրա, նայում եք առանձնատները։ Անունը չեմ հիշում։ Այս մեկը կարծեմ Սայատնովա թաղամասն է, Ավանի։ Ու այս կենտրոնական փողոցը Խուճակովի։ Այդ փողոցով էլ կգնանք։ Այստեղ կարասա, այս բարձրահարկ շենքը Նարեկացի թաղամասն է։ Տանկյունում գնացինք, միատ Խուճակովով զբոսնենք, հեղել ենք իհարկե, բայց ես իմ երբ Thank you.
Heyecan kırkıyordu. Em bakum եղել են քիշեցի։ Վերջերս էր պաստորին։ Հələվ այն ացիք շպան։ Անձրևը սկսեց, արագ եկա նույն տեղը, որտեղ մեքենաս տեղը, հնել թույլացավ, եկա որ զոնտիկ եկալում, հելավ գնանք այդ վաղթ, ստեղա կանգնած մեքենաս, էլ հետ չեմ գնա այդ քան խոջակովով, նստենք մեքենա գնանք, գնացինք նորից խոջակով, մինչև ստեղ հասել էի, այն մեծահասակ մարդիկ սաղ գնացին, նստարաններին, որ նստած էին, սենց գնանք էլի չէ, էլի խուջակով փողոցը կարծում եմ, այո խուջակովը, գրացուր։ Խուջակովնա, միատ գործ կար կենտրոնում, ես չիշտ ասես նախատեսել էի, գնամ տուն, հետո անայտ է դուրս գանք, բայց որ սենց եղանակը ավելավը զանգտամ անայտին ասեմ թող, անգործերով զբաղվի ես կգնամ մենակս, հետո մի անգամ ես կբարձանամ տունը, խուջակով, ես հատվածը հիշում եք, ասմ էին ծաղիկների փողոց,
Լավ, երկար փողոց է պաստորեն։ Տեսակ։ Մինչև Հայրապետյանի տուն հասնում է։ Սենց ուղի ես փողոցը որ գնակ։ Մեջքի սողությամբ իհարկե։ Կգնեք նախկին ավանի շուկան հիշում եք։ Կենդանիները էին ընդեղ վաճառում։ Մեծ մասը շաբաթ կիրակի էր աշխատում։ Ես տենց եմ հիշում։ Ուստեղ միտեղ կարծեմ Գառնի էր կոչվում կինոթատրոնը, անցանք իհարկե այդ մասը։ Ուստեղից մտնենք Գայ փողոցը, տեսել մեր սիրած ուրենիները։ Բայց Գառնի էր, թե Գեղարդ էր կինոթատրոնը, սկսեցի կասկածել։ Հասանք Կորյուն փողոց։ Ձերժինսկի դպրոցի մոտ մի հատ հետադարձվենք, ինձ գոսպրոյեկտ է պետք, Չարենց փողոց։ Ձախից համալսարանն է։ Խփել են իրար։ Ինչու շատ մարդ է հավաքվել, չէ՞։ Բայց ուրախ են, ծիծաղում են։ Նացուր լուրջ բան չի երևի։ Հայպետ նախագիծը դնենք, որտեղ ենք կանգնելու։ Լավ էր, չէ՞, սաղ անցավ, ոչ մի հատ տեղ չգտա կանգնելու։ Մետո սենց մի հատ կիսա անկապ տեղ կանգնեցի, ստեղ ոնց որ թե մարդ չկա, գործ չեն անում, ընդեղ Հերացի փողոցն է, անձրևը կյալում է, դե դուրս գանք, քիչ նորմալ տեղերով գնանք։ Ես անատոմիկում նա, ես էլ Հերացին, որ միշտ վերևից իջնում եմ, իջնում ենք։ Զանգ տվեցի Անահիտին, բոլորից ողջունում է։ Հա, ես են ոբեսի շենքն է, հա, Ռասիսկա ռեգիոնալն է, ակադեմիա վ Արմենի, նշել 100 տարի է սարքում են։ Ինչ անեմ, բարձանամ մի հատ ստեղից, հայեկի չկա, չկա։ Ես աշխարհքումը ստեղ դպրոց էր ժողովուրդ, թե չէ,
Են կողմա մի քիչ դպրոցը երևի, հա? Ոչ քանդին դպրոցը, չէ՞։ Լավ է, սա աստիճաններով վարձանանք, հաստատ կիմանանք ավելի։ Ժողովուրդ, էս դպրոցն է։ Մուտքը սենց էր, հիշում եմ, բազալտից աստիճաններ էին, բայց այս դպրոցը չեմ հիշում։ Բայց այնտեղ այս մի շենքը Մաշտոցի անվան համալսարան ակարծում։ Ճիշտ եմ ինչ ակերած, Հայաստանում ռուսական տարածաշրջանային ակադեմիա ՀԱՊԿ, ես ԳԱՏՄ, ես ինչ, հայաս պրովդնա խանգարում։ Ես հետևի մասն էլ շենքն էլ իրանցը չեմ հասկանում։ Բայց սրա շինարարությունը անընդհատ կանգնած է, ինչքան ես անցել եմ։ Այդ Մաշտոցի չէ, բայց դպրոցը սա էր։ Շոթեքի։ Հելո, ովար գիտի գրեք, էլի։ Սա ինչ դպրոց էր, ուստեղ էր, թե այն Մաշտոցի համալսարանն է տեղը։ Լավ, մեկ անտեղ իջնելու եմ, կպարզեմ ինձ թվում է։ Էս անցումն էլ սենց չկամեցող անցում է, ոչ մի տեղից բան չի երևում։ Հələ գնամ են ծայրը տնամ, կարող անդեղից մի բան։ Լավ, ոչինչ, ես էլ ենք գո։ Ես հերացին, հա։ Անատոմիկը ասեցի արդեն։ Ես հայ ժողովուրդը։ Ես էլ Կորյուն փողոցը, նախկին կիրով։ Հա, չէ, այն Մաշտոցը չկպավ, նա դպրոցի տեղը չի։ Սա է հաստատ դպրոցի տեղը, Մաշտոցը։ Մաշտոցը այն, կհիշեք, ստեղ տակը Սանասար, Բաղդասար կար մի վաղ սրճարան։ Կարամ են կողմով իջնեմ, էլ մի հատ տենամ էս սրճարան։ Մի անգամ չնայած մութ մտանք, ասեցին երեկոյան ենք աշխատում, անունը ուրիշ էր։ Հա, եկեք շոթեքի են կողմով գնանք, գոսպրայեք։ Համ էլ նյատ ճոպանողին էլ դե պարզա չեն վերականգնելու, բայց կարող մի բան անայտ ասմեր լավ մաքրած աչկիս ինչ-որպես բաներ էր։ Եստեղ բացի ինձանից ով ոնց ուզեք կանգնել է, այմարդ ես էլ։ Չնենք գնանք։ Ա, ժողովուրդ, ես սխալ եմ հասկացել։ Ես ակադեմիան այս շենքն է, այն հետևին է ինչ-որ ուրիշ բան ավոնց որ դե կապ չունի։ Համենայն դեպս այս շենքում արդեն աշխատում է այդ ակադեմիան։ Նայեք, ստեղ սենց բաներ է գրած։ Հաստատեղտերի մագիստրատուրա կա, լեզվի մշակույթի ՌԻԱԿ-ը կոչվում։ Հա, ՌԻԱԿ-ը
մի մասնա, մի քանի բան է, այս այս լեզվի եւ մշակույթի արտասահման են ուղարկում, դե հիմա երևի դժվար, մի խոսքով լիա, բայց ոպես եմ, մերպես եղե իմ գրեչ, հասկացալով, միջազգային պրոյեկտներ, մի խոսքով սենց, դիպլոմը համ Ռուսաստանում անցնում, համ Հայաստանում, ու մագիստրատուրա էլ կա, լավ, են հետևի շենքը, հանելուկ մնաց, աստեղ նկատեցի նաև գրածա տեղեկատվական անվտանգության ինստիտուտ, գիտեմ ինստիտուտը, որտեղ ռուսերեն տեսա, ես կարող են դրոնները իրանք են արել, որ չի կարելի թռնել, որտեղ որ միացնում գրումա Aeroport Erebuni, ինչ կապ ունի, հրապարակում միացնում եմ, գրում է Erebuni, միաց, ուրիշտեղ էլ միացրեցի, էլի գրեց, Aeroport Erebuni. Մաշտոցի անվան համասարան, Սայադեպրոցի հետ կապ չունի երկը, Սայադեպրոցի տեղը. Ես մեկը Արամեկ կարաոկե, բայց սա չէր, Սանասար Բաղդասարը նա ներքև էր, կարծեմ հիմա Մոցարտ է կոչվում, Արամեկ կարաոկե կլաբ, 5-ից մինչև գիշերվա 4-ը կարակ երգեք ստեժողորդ, Արամեյում, այն կողմից եկա, լավ, եկեք երկու քայլա, մի հատ բարձրանանք, հա, այս համասարանի ընդեղ նայեք, արգելածողը, այդ արգելածողը անցնում ես ու գալիս ես ստեղ, այս տարածքում, այսինքն ճոպան ուղի ինկպած, մեքենատ, այս համ ակրած այ Անահիտ ջան, սոսկալի աղբայ մարդ, այս աղջիկը վախտին ճոպանուղի ով կգար Նորքից, այն տխուրը, ես մի աստիճանը ինչ-որ վառած, քանդած, մեծ ես մյուսը, ոնց էլ նորմալ է, լավ եկել ենք մի հատ էլ այդ բարձրանանք, այն էլ գնացքների մոտ է, ընդեղ գնացքը կանգնում էր, ընդեղից սենց իջնում էինք, էի գիդի, իստե ինչ էր, երևի ինչ-որ սրճարան բաներ չեմ հիշում արդեն, կողմից իշում մարդիկ են գալի գնում Նորքից, ստեղ սենց նկարել են, ընդեղ Նորքն է, այս գոսպրայեկտի շենքն է, ասի ինչ տգեղա կողքից, ես էլ իրանց բակն է, այս բակ որ մտնեի մի հատ տեղ կգտնեի հաստատ, հա, այս ներքին գործերի նախարարությունը, այս էլ Նալբանդյան փողոցը,
Es DVD'yi es kogma. Es Rusamutları. Ete işmek. Mop. Mopeyin kasım. Akum ne diyeceğiz. Hatta gel KGB'yi çetos kısetsin. Filmer çistal. Այս մեքենաները, որ գնում են դեմ փողոց հետ, կենտրոնական մայրուղի է կոչվում, այնտեղ էլ ֆիլմֆակն է երևում, այսքան մեքենա է, տեսնում եք, ինչ է կատարվում. Sens vopşem Hedef bezişkakani Tanik'ı Esel maştut samasarani Sanik'nere Velev Bac Asen klav Çopanoğun չի վերականգնվի։ Բայց սարքեին ստեղ օրինակ պատկերացնու եք ինչքան լավ սրճարան կներ, չնայած սոս կավի աղմը կոտա։ Այդքան էլ լավ չէ դեռ, ես էլ անիի կողքի չեմ գնա։ Էն հերդուն զաժիկալկան երևում։ Ես էլ էս կողմից նորքը։ Հա, բաստերենը տեղից էր ժողովուրդը իջնում են աստիճաններով տեսակ են կողմը։ Ես էլ էդ համալսարանը մաշտոց։ Կարծում եմ էլ հարշ չկա, չէ։ Ես աստիճանով իջնենք ու վերջապես գնամ գործ անեմ այ մոտ։ Այսենց իջնում ենք, գնում ենք, դուրս ենք գալի փողոց, չնայած սենց էլ կարենք դուրս գայինք, բայց գնանք մի հատ էտ նայենք էտ աստիճանը, սենց աստիճանը, անցումն է տենում եք գծածը, այս կամելը սկսեց ժողովուրդ, հատ էս ենց նայենք, բայց այս մարդիկ ամեն օր անցնում են այս աղբի մեջով այ մարդ։ Այս ճոպանուղին ինիջալուց ապուրաները մենք ծանոթ ունեինք, մի հատը հենց իրանց այգում էր։ Տենաս կտրեցին, հանեցին, մաքրեցին, հետ մարդիկ տենց էլ էտ այգին հչացրած մնաց իրանց։ Ստեղ գետարն էր, չէ՞, պաստորը։ Ճանապարհի տակ են մտցրել, ինչ են արել։ Դժվարանում եմ ասեմ։ Հա, չէ, հենա կանգնած է։ Էդ ապորան, հենա սյունը։ Ու էդ էդ մեր ծանոթի հենց այգու մեջ էր։ Պատկերացնու՞մ եք այդ ահռելի բանը այգիդ փչացնի։ Հա, լավ էլ կմտնեի։ Գոշ պրոյեկտի բակը։ Հերացի։ Աստորը ստեղից սկսվում է Հերացի փողոցը։ Չարենցից։ Չարենցնա, են էլ այգեստան գաստրանում էր գրիշեք։ Ես էլ Արամ Մանուկյանը, Կիսանդրին, ներքին գործերի նախարարությունում, առջևում,
մտա։ Չեմ կարծում ներսը նկարեմ։ Հա։ Պետ բառը հանվել է։ Հայ նախագիծ։ Ես էլ անդադ հայ պետ, հայ պետ։ Լե գոշ պրոյեկտ է ասում։ Ես լավ ստեղից վերևը չեմ չի տեսել։ Չէի նկատի ավելի շուտ։ Գործերը ավարտեցի, մտա բակը։ Հեսա դուրս գանք կհասկանաք ուր եմ մտել։ Որտև որ մտա, հետո մտածում եմ, ես հայ նախագիծը այսքան մեծ, ես են իրանց բակն այն, որ դարպասը ցույց տվեցի, ասեցի չէի կարա մտնեի, ստեղ էլ արգելածով դրած, բայց նայեք շենքը պարզվում, ոչ անգամ չէի բան արել, հելը նայեք, ես դե Չարենցի վրա դուրս գալի, հա, այս բոլորը այդ հայ նախագիծն է, հելը տեսեք ինչ էլ դժվար տեղ են կառուցել, դե իրանք մասնագետ են կառուցելու, մի խոսքով այսինքն մեծ է, որտեղ ներսը գործել են կարե վախտին, բան ոչ մի անգամ չէի մտածես, ոնց է սենց մեծ, Չարենցից չի երևում էլի պաստորը, այս փողոցն էլ տանում է Հայկեստանի խորքերը, սենց մինչև Ձերժինսկի դպրոց կարակ գնաք հասնեք, խառը խշտիկ տեղերով իհարկե, այս կամարը ստեղ մտա, այսին ցույց տալ մեքենան, Հայկեստան 9-րդ փողոց, չկամի ասնք, դուրս եկանք առայժմ Չարենց, ո, ժողովուրդ, ձենը չեք հանում, Սանասար Բաղդասարը, լավ գնամ մի հատ էլ փորձեմ, ինչ կասկածում եմ ճիշտ ասած, բայց գնանք, մեկա ճանապարհի վրա դեպի Նույնքենը, գնացինք, էլի ուժեղացավ անձրևը, ես ես ասեմ ես ՕԲՍ-ի շենքը, որ սարքել են, չէ, սրա հետևը դեպի աջ, բնակելի շենք կար, ահագին երկար մեծ, այդ ամբողջ շենքը մնաց ես ՕԲՍ-ի հետևը, իսկ այդ մարդիկ հենց Նալբանդյան փողոցի վրա շատ հոյակապ տեսարան էր, մոտարապես ոնց էր ես Ճոպանուղից տեսանք էլի, ուտենց զրկվեցին, մի օր Նալբանդյանի վրա ելեմ, ցույց կտամ, կարծում եմ ինչ-որ մի մաս կերև ա շենքի, սյոտկի, ա, հեն ա այդ դուժած շենքը, այ, ես ա նայում եք, հետեղ եղել եմ բնակարաններում, այնքան հաճելի էր լուսամուտից, այս սենց մուտքը դեպի Սանասար Բաղդասար, բայց ես մի հատ այն այդից նկարեմ, այնտեղից լավ երևա, այս սենց է, ա, Մոցարտ, էլի կարաոկե է, լավ մոտենանք, բաց է, գրած է ամեն դեպս, երկուսից են աշխատում, մինչև 10-ը, հա, շորան հասկանալի ա գրաց, ահա, շատ բարեհամ փյուր ժողովուրդ էր, ստեղ տժան երաժշտություններ խնդրեցի, անջատեցին,
Այսան ստեղ է դարել Սանասար Բաղդասարը, բայց սա մի մասն է ոնց որ վերցրել, հա, ինքը մեծ էր ավելի տարածքը։ Այն կողմը, իսկ ի՞նչ է այն կողմը հիմա։ Դատարկություն։ Եղավ, ոչմ սենց ույուտ նվի տեղ է ժողովուրդ։ Չինի լույսը մի հատ ուժեղ, մի րոպեով, որ… Դիջեյ ուրա։ Դիջեյ։ Այս բեմը տենում եք ժողովուրդ, երկող է կանգնում աստեղ, ու երկում է։ Դե լավ, դիջեյ չմիացրեց լույսը։ Սրանից ազել եք ուզում։ Հա, էլի որ նստատ տեղերը լավ երևա։ Ի՞նչ է նտենց նստատ տեղերը լավ երևա։ Հա, վայ ձեզ պտի ծուց չտամ։ Համարյա ծուց չտվեցի։ Սյո, գնացինք։ Սա մի վաղթ Երևանում շատ ձմերները։ Այս մոցարտը բացում եք դեռ։ Հա, եղավ էսա։ Ու կոչվում է Մոցարտ։ Իսկ Մոցարտի երգերից ծերնում եք, որ երգ են։ Երեկոներ էի կազմակերպում, այո։ Լուրջ եք ասում, Մոցարտին նվիրված։ Այո։ Հա, ես ի՞նչ լուրջ տեղը։ Մի խոսքով սենց ժողովուրդ, թաքնված տեղեր, հիմա նկարեցի արդեն կիմանաք տեղը, ինձ որ շատ դուր եկավ, շատ հաճելի մթնոլորտա։ Հա, իմիջալոց սենց է ժամերը, երկուսինը սկսում է ցերեկը, հետո սաղ գիշեր ու առավոտը 10-ին հանում են դուրս ձեզ նոր։ Ուրեմն, մուտքն էլ ասեմ ժողովուրդ, գները, նայեք, իրանք աշխատում են ցերեկվա 2-ից մինչև մյուս օրվա ժամը 10-ը, հա, ամբողջ գիշեր։ Ուրեմն 2-ից ցերեկվա մինչև երեկոյան 10-ը 1000 դրամ է մուտքը, միայն տղաները, աղջիկները անվճար է։ Իսկ 10-ից հետո արդեն գիշերը 2000 է մուտքը։ Իսկ մի հատ հարց տամ, եթե ես ժամը 9-ին մտնեմ երեկոյան, հետո այդ 1000-ը պետք է վճարեմ, եթե 10-ից հետո եմ մնում։ Այո, 1000-ը վճարում եմ։ Դե ու արդեն խմիչքները պարզ է։ Իսկ էկրանը որտեղ է։ Կարաոկեի։ Հա։ Այնա։ Հա, մի քանի տեղ է, հա, էկրանը։ Ահա։ Եղավ ձեզ շատ շնորհակալություն, ես էլ երգովի տեղը, ու ձեր գործերին հաջողություն։ Սանասար Բաղդասարը իհարկե յուրահատուկ տեղ էր, պատերը տուֆից էին, եթե չեմ սխալվում, մի քանի հատ էլ նախշեր կային քանդակած, կարմիր հոկտեմբերանի տուֆներ, բայց պրոբլեմներ կային, գիտեք, այդ տուֆի հետ ներսը, էլ ձեթ էին քսում, էլ բան էին անում, որ մի քիչ գույնը գա տեղը, էլի ժամանակի ընթացքում ինչ-որ կեղտոտում էին, բան էին անում, մի խոսքով դե կյանքը փոխեց։ Լավ, ես մեքենայի մեջից հրաժեշտ կտամ, ստեղ անձրև այլ չբացեմ զունցիկը։ Հա, կարծում եմ հաջող տեղ կտա հրաժեշտի։ Լավ մնաք, ստեսուն ձեզ, միշտ առողջ և խաղաղ երկինք։ Ողջույն, սիրելիներ, չնայած Արմենը բարևեց իմ անունից, չէ՞։ Հա, ողջույն էիր ուղարկել, ոնց որ բաներ են, պրեզիդենտները, որ սամալոտով թռնում են, ասում ձեր երկրի վրայով թռնելուց,
Ասեմ ձեզ, ուրեմն Անահիտին էլի ձուն էին խոստացես անգամ։ Հա, ժամը 7-ին իրկվա ձուն են խոստացել, չգիտեմ։ Հələ որ ժամը 6-ն է, բայց ես մասում շատ նենց հուսադրող տեսք ունի։ Լուսավորը։ Լուսավորը, հույսով ենք սուտ դուս կգա, բայց ասեմ 3 աստիճանա, ժողովուրդ ջան։ Այո, ցուրտ է, բայց սարերը նաև ոնց են կանաչել։ Ինչ սարեր։ Գարուն է, գարուն է։ Ախեսրա հետ ես։ Այո, ինչ կան էլ չծրտի, ինչ էլ չլինի, ձուն գա, թե կարկուտ գա, մեկա, գարունը գալիս է։ Վա։ Եկել է։ Մի կոմից լավ է, որ ժամանակը սենց անհաղթահարելի գնում է, բայց մյուս կոմից մեր կյանքն էլ է հետ ենց, անայից գնում է, ոչ կանգնացնել կա, ոչ… Դե լավ էլ մի սկսի։ Սենց, դե գնացինք, մի հատ էլ լավ մնակ, չի խանգարի։ Ստեսցյուն, ժողովուրդ ջան, ստեսցյուն, առողջ եղեք, թող լինի խաղաղություն այս աշխարում, նայեք ինչ աշխարը մենք է, բայց դե խաղաղությունը շատ անհրաժեշտ է մեզ։ Անահիտ, իմիջալից քեզ ասեմ առավոտյան, ժամը 7-ն էր, բացեցի լուսամուտը, էդ ինչ ֆանտաստիկ օդ էր, ուղղակի զարմանալի էր, շատ լավն էր։ Դա, հիմա էլ է լավը, բայց ցուրտ է մի քիչ։ Առավոտը լավ էլ, մի անգամից զարթնում ես այդ օդից։ Դու ես ուրում չէ շատ շուտ զարթնեցիր։ Դե պտի 12-ին գնայի, հուզված էի։ Դե կարևորը լուծվեց այդ հարցը, այդ քիչ վանիշի։ Դե տենց հարց կա, որ չլուծվի ես աշխարում, այս ենց մի ապաղաղ ամբողջ օրը ես երկինքն էր։ Այդ մի քիչ բան էլի, առողջության վրա ազդում է այդ։ Հիմի վրա չի ազդում, չգիտեմ քոնի վրա ինչ է ալնում։ Չգիտես ինչ է լինում, ճնշումը սկսում է թռնել, մեկ իջնում, մեկ բարձրանում։ Անցանք դարդերին։ Դե լավ, նորից տեսցում ձեզ, սիրում ենք։